Հետախույզի օրագիրն եք դիտում կամ լսում, ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, Վովա Վարդանովն է հաղորդման հեղինակ, առաջին խոսափողի մոտ Դավիթ Խումարյանը, երկրորդ խոսափողի մոտ ողջույն հրամանատար։ Բարի օր։ Վերջին նորություններից սկսենք։ Ֆրանսիայում պայմանագիր է կնքվել Սեզար Հրետանային կայանքների ձեռքբերման, ոնց եք վերաբերվում սրան, եկեք սրանից սկսենք, հետո ավելի լայն օրակարգով կզրուցենք։ Իմ պատասխանը դրան մի քիչ ավելի երկար կարող լիներ, եթե սկզբից մի հատ հայտարարություն չանեմ։ Ուզում եմ հայտարարեմ մի բան։ Անցած տարի երկու հոգու կրակակետերը, որոնք փամփուշտից եւ օդից պաշտպանող էին, որի անունը մենք դրել էինք Գմբեթ 2 ծրագիր, մի իմ կողմից հարգված մարդու խնդրանքով մենք էլ դրա մասին չենք բարձրաձայնում եւ սառեցրել էինք այդ աշխատանքները, անում էին տեղացիները, մենք իրենց ուղակի օգնում էինք, դրա համար շատ քիչ ա եղել տեմպերը։ Մեզ խոստացվել էր, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը եւ պատգամարմինները, տեղական իշխանություններ, չգիտեմ ինչեր, իրենք կանեն ու ավելի լավ կանեն, բետոնից կանեն։ Հիմա երկու ամիս առաջ ես ուզում եմ ես հայտարարություն անեի, բայց մի շարժում քաղաքականացվեց և ես չուզեցա, ասենք, այս հայտարարությունը անեմ այդ շարժման ընթացքում, որպեսզի չկպցնեն այդ քաղաքական շարժմանը իմ հայտարարությունը, ասեմ մի բան, ներկա պահին սաբոտաժ է եթում կրակակետերը պաշտպանված վերևից կառուցելու գործում, մաքուր սաբոտաժ է եթում, որովհետև դեռ նոյեմբերի, ասենք, 9-ի զինադադարից անհրաժեշտ էր այդ գործերը անել, որովհետև 20 թվականի աշնան պատերազմի ժամանակ պարզ երևաց, որ վերևից խոցվում են մեր տղաները անօթաչուներով, մինամյոտներով, տարբեր սպայկեր, մայկերով, ասենց ինչով ասաս, եւ որպիսի վերևից խոցվելը դարձնես թույլ զենքերի, համեմատաբար թույլ զենքերի համար անհնարին, ես մտածել էի այդ Գմբեթ հասկացողությունը, ոչ թե Իսրայելի հակաօթային այդ որոշ անգրագետներին եմ ասում, որ ընդհանրացնում են, ուղղակի անունը Գմբեթ էինք դրել, ուրեմն այդ Գմբեթ ծրագիրը, ոնց որ ասեցի, մի իմ կողմից հարգված մարդու կողմից խնդրանքով մենք մասնակի սառեցրեցինք, մենք էլ չէինք կառուցում էին տեղացի բնակիչները, ում ուղեղը հասնում էր, որոնց մենք կարողա օգնեինք, կարողա իրանք ինքնուրույն կառուցեին, զուտ կոնսուլտացիա մեզանից ստանալով, բայց այս պահին 24 թվականի բանին, ուրեմն հունիս ամսին, հունիսի հեսա 20-ն է լինում, ոչ մի հատ, ես պատասխանատու ձևով հայտարարում եմ, ոչ մի հատ խոստացված բետոնից կրակակետերը, բանա, երկու հոգու համար, ոչ թե այն մեծ եղբայրական, ասենք, գերեզմանի հավակնողները, որ կառուցում է պաշտպանության նախարարությունը, այլ ծրված կրակակետեր, որ խոցելիությունը իրենց դժվարացվի հակառակորդի արտիլերիայի համար, իսկ ճշգրիտ զենքը, ասենք, բեսպիլոտնիկի տեսքով վնաս չտա, ուրեմն այդ կրակակետերը դեռ չեն կառուցվել, եւ որքանով ես տեղյակ եմ, դեռ չեն էլ ընդունվել։ Իսկ ես տեղյակ եմ, ես ինֆորմացված եմ, հենց պաշտպանության նախարարությունից էլ ինֆորմացիան ունեմ, որ դեռևս հաստատված չի, ինչ որ գրաժդանսկի պաշտպանության նախարարի տեղակալի նախաձեռնությամբ, որտեղ ինքը թույն ռազմական գործից հասկանում է, իսկ ուղղակի դա այն մարդն է, որ մարտի դաշտ չի հելնելու, ռազմական գիտելիքներ զրո ռազմական գիտելիքներ, ինքը անձամբ չի հելնելու, ոչինչ որ մի քիչ ձգձգվի, արդյունքում, ասենք, լայնամասշտաբ գործողությունների ժամանակ 4-5-10 հազար մարդ զոհվի, ինքը հո չի զոհվելու, ես այտենց եմ պատկերացնում։ Հիմա եթե ասենք մարդ կա ինձ կասի տեխնոլոգիաներ, չգիտեմ ինչեր, դա ինձ հետաքրքիր չի, ինձ հետաքրքիրա, որ տղաները չզովեն, եւ հնարավորություն ունենալով,
ասենք, չզովելու պարագայում այդ հնարավորությունը պահպանվում է, հակառակորդին խոցեն եւ թույլ չտան, որ հակառակորդը գա, այդ զենքի տեսակները խլի, որը այդ սիրուն զենքի տեսակները, որից որ մենք սկսեցինք հաղորդումը, հայտարարությունը սպրծավ, կա սաբատաժ, սա կարա ազգային անվտանգությունը ընդունի որպես հայտարարություն հանցանքի մասին, ոնց որ թուրքերի անմիջապես դրդմամբ քաղաքական որոշ գործիչներ օպոզիցիայից եւ պոզիցիայից սկսեցին քարկոծել կրակակետերը, ախմախները չէին հասկանում, որ ասենք պետությունը այդ ամեն ինչը անելույա դանդաղացնելով այս մի տարին ապացույցն ա դրա եւ մի տարուց ավել վաբշետը, իրենք քարկոծեցին, դրանից օգտվան որոշ սաբատաժնիկներ, երևի ենթադրում եմ թուրքերի կողմից ասենք ուղղորդված, հակառակորդի թշնամու կողմից ուղղորդված, կարող է ասենք ավելի տրիվիալ սեփական գրպանային ինտերեսների պատճառով, չգիտեմ, բայց ավելի հավանական է, որ նման դավաճանական գործողությունները արվի, ասենք, թուրքերի դրդմամբ։ Չեմ կարծում, որ իրանք փողի խաթր պատրաստեն սաբոտաժ անելով վերևից պաշտպանված, ասենք, կրակակետերը, չկառուցելով, ասենք, իրենք ինչ-որ շահ կարան ունենան, սկարի և սիվո ուղակի դավաճան են, իրենց շահը ուրիշ հարթակում է, ազգային անվտանգությունը լավ կլինի, դրանով հետաքրքրվի, ինչի համար են ուզում այդ մարդիկ, որ մասայական զինվորների սպանդ տեղի ունենան։